Երբ մենք երկար ժամանակ գadget-ներին նայում ենք, մենք ակամա մեր թարթելու ռեֆլեքսը քչացնում ենք։ Այսինքն, եթե 1 րոպեին պետք է 20 անգամ թարթենք, մենք թարթում ենք 5 անգամ։ Աստիգմատիզմը իրենից չի ներկայացնում առանձին հիվանդություն, դա կամ կարճատեսության, կամ հեռատեսության տեսակ է, կամ երկուսը միասին։ Անցնի կարճատեսությունը երեխայի մոտ։ Կարճատեսությունը չի կարող անցնել, այստեղ թյուրըմբռնում կա, կարող է անցնել, օրինակ, հեռատեսությունը։ Առանց որևիցե հպման, առանց պացիենտին կպնելու, մի քանի վայրկյանի ընթացքում ազատել նրան կարճատեսությունից, թեկուզ մինչև -7 կարճատեսություն, աստիգմատիզմ, այո, շատ լավ արդյունքներ են լինում, և արդեն 15 վայրկյան տևողությամբ վիրահատությունից հետո պացիենտները ազատվում են տարիներ շարունակ ունեցած կարճատեսությունից։ Միայն չասեք, 15 վայրկյան միջամտում ենք և գնում է տուն։ Իհարկե, 15 վայրկյանից հետո գնում են տուն։ Սա ցավոտ է։ Վիրահատությունը բացարձակ անցավ է։ Ողջույն, կյանքը տեսնել բոլոր նրբերանգներով։ Սրանում է, նաև սրանում է երջանկությունը։ Իսկ դա անելու համար, դա կարողանալ անելու համար պետք է ունենալ լավ տեսողություն։ Տարիների հետ, իհարկե, տեսողությունը որակապես ավելի նվազում է, ինչ անել, որպեսզի դա տեղի չունենա, և առհասարակ ինչպես կարողանալ պահպանել տեսողությունը, իսկ ինչ-որ խնդիրներ ունելու դեպքում ինչպես կարելի է դրանք շտկել։ Կռահեցիք, այո, իհարկե, ակնաբույժ է այսօր իմ զրուցակիցը և նրա անունն է Նարեկ Միքայելյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Միքայելյան, այս շարժումը հեռախոսով բոլորիս կյանքում առկա է, օրվա մեջ առնվազն մի քանի ժամ պարբերաբար։ Եվ ասում են, որ այդպես հեռախոսը անդադար թերթելը տեսողության վրա ազդում է, այդպես է։ Իրականում գadget-ներից օգտվելը դարի հիվանդություն է, դարի սովորություն է, ցավոք սրտի վատ սովորություն է, որը կարող է բերել ինչպես վատ տեսողության, այնպես էլ հոգնածության, գրգռվածության, քնի խանգարումների, պառկած մանավանդ մենք սովորություն ունենք գիշերային, երեկոյան ժամերին մութ պայմաններում թերթել հեռախոսը, որը կարող է բերել ոչ միայն տեսողության վատացման, այլ նաև քնի խանգարումների, քանի որ հեռախոսի կապույտ էկրանը ինքը մեր ուղեղին ինֆորմացիա է տալիս, որ դեռևս ցերեկ է, իսկ ուղեղում արտադրվող մելատոնին հորմոնը, որը պատասխանատու է քնի համար, չի արտադրում, ընկճում է նրա արտադրությունը, այսինքն ուղեղը ազդակ է ստանում, որ դեռևս քնելու ժամանակ չէ, դեռևս կապույտ լույս է, և այդպես զարգանում է նաև քնի խանգարումներ։ Իսկ ինչ վերաբերում է տեսողության խանգարումներին, այո, իհարկե կարող է զարգանալ տեսողության խանգարումներ չոր աչքի համախտանիշի առաջացման հետ, ինչպես նաև եթե մարդիկ ունեն հակվածություն դեպի կարճատեսության զարգացմանը, կարող է զարգանալ նաև ակոմոդացիայի սպազմ, կեղծ կարճատեսություն, որը երկարատև գործոնի ազդեցության տակ, այսինքն գadget-ներից օգտվելու ազդեցության տակ կարող է վերածվել իրական կարճատեսության։ Բայց այստեղ կարևոր է նշել, որ հենց գadget-ները կարճատեսության պատճառ չեն կարող առաջացնել, որովհետև սա միֆ է մարդկության մեջ տարածված, և ասում են, որ երեխաները երկար հեռախոսից օգտվելու արդյունքում ձեռք են բերել կարճատեսություն, սա իհարկե ճիշտ չէ։ Պետք է լինի նախատրամադրվածություն կարճատեսության զարգացման, իսկ կեղծ կարճատեսություն, այսինքն ակոմոդացիայի սպազմը, որի համար պետք է հետագայում երեխաները երկար բուժվեն, դա կարող է առաջանալ իհարկե։ Ինչպես զանազանել կեղծ է, թե իսկապես տեսողական խնդիր կա, օրինակ, ծնողը երեխայի պարագայում ինչպես հասկանա, այ հեռախոսը ձեռքից վերցրեց, կվերականգնվի տեսողությունը, թե սա այլևս քրոնիկ վիճակ է։ Քանի որ սա սովորություն է վատ, մենք մեր երեխաներին ևս միշտ աշխատում ենք սահմանափակել հեռախոսներից օգտվելը, իմանալով, որ դա իհարկե վնաս է, եթե ոչ կարճատեսության, ապա չոր աչքի համախտանիշի զարգացմանը, որը կարող է բերել այլ հիվանդությունների առաջացմանը աչքի։ Բայց զանազանելու համար երեխայի տեսողությունը վատացել է, թե չի վատացել, ունի տեսողական խնդիրներ, պետք է ուղղակի ծնողից պահանջվում է ուշադրություն դարձնել երեխային, այսինքն նայել երեխան ինչպես է դիտում, օրինակ, հեռուստացույցում մուլտֆիլմերը կամ կինոֆիլմերը, կինոները, մոտ հեռավորության վրա է դա դիտում, թե ուղղակի հեռվից է նայում։ Երեխաները նայելուց կկոծում են աչքերը, թե չեն կկոծում։ Հաճախակի երեխաները կարող են գանգատվել գլխացավերից, հոգնածությունից, դպրոցից գալիս են եւ ասում են, որ արդեն հոգնել են, չեն կարող, սա արդեն ազդակ է, որ կա ինչ-որ խնդիր։ Դա տեսողության լարման հետևանք։ Այո, այո, նույնիսկ կարող են ուսուցիչները տեղեկացնել ծնողներին, որ երեխայի առաջադիմությունը տուժվել է եւ չի կարող երեխան նորմալ դասապրոցեսը անցկացնել, այո, մասնակցել դասապրոցեսներին։ Այդ աչքերի չորությունից ինչպես ազատվենք ոչ միայն երեխաները, այլ նաև մեծահասակները հենց գործի բնույթով էլ շատ հաճախ համակարգիչներով են աշխատում եւ իսկապես աչքի չորություն է առաջանում, ինչպես հասկանալ սա հենց այդ միայն պարզապես չորությունն է, թե իսկ արդեն տեսողական խնդիր կա եւ ինչպես սրանից ազատվել, ինչ օգտագործել։ Նախ եկեք հասկանանք, թե ինչ է աչքի չորությունը։ Մեր տեսողական օրգանի նորմալ աշխատանքի համար անհրաժեշտ է, որպեսզի աչքի արտաքին մակերեսը միշտ լինի խոնավ։ Այդ խոնավությունը ապահովում է արցունքային թաղանթը, որը ունի երեք հատված, երեք մասից է կազմված։ Եվ այդ երեք մասից որևիցե մեկի անբավարար արտադրությունը կամ անբավարարությունը կարող է բերել հենց չոր աչքի համախտանիշի առաջացման, այսինքն աչքի արտաքին մակերեսը բավարար կերպով չի խոնավանում եւ առաջանում են խնդիրներ աչքի չորության տեսքով, այսինքն աչքում օտար մարմնի զգացողություն, աչքի գրգռվածություն, կարմրություն, արցունքահոսություն։ Օրինակ շատերը գալիս են, ասում ենք չոր աչքի համախտանիշ ունենք, ասում է, չէ, բժիշկ, իմ աչքերը անդադ թաց են լինում, բայց սա ոչ թե թաց իրական թացն է, այլ գրգռվածության արդյունքում ռեֆլեկտոր սկսում են գեղձերը, արցունքային գեղձերը, պաշտպանելու համար, պաշտպանիչ մեխանիզմով գերարտադրել արցունքը եւ արդյունքում առաջանում է այդ արցունքահոսությունը։ Եվ այդ երեք շերտերից որևիցե մեկի անբավարարությունը բերում է հենց չոր աչքի համախտանիշի առաջացմանը։ Ի՞նչն է պատճառը։ Առաջին, դա գաջեթներից երկար օգտվելը։ Երբ մենք երկար ժամանակ գաջեթներին նայում ենք, մենք ակամա մեր թարթելու ռեֆլեքսը փչացնում ենք։ Այսինքն, եթե 1 րոպեին պետք է 20 անգամ թարթենք, մենք թարթում ենք 5 անգամ։ Արդյունքում թարթելու նպատակը դա աչքի արտաքին մակերեսը խոնավացնելն է եւ միկրոբներից եւ փոշիներից մաքրելն է, այո։ Հենց այդ խոնավացման պրոցեսը խախտվում է եւ աչքը սկսում է չորանալ, այսինքն մակերեսը չի հասցնում բավարար չափով խոնավանալ եւ զարգանում է չորությունը։ Երկրորդ պատճառը դա օդի չորությունն է։ Եթե նախկինում հիմնարկներում էր կոնդիցիոներներ կամ օդորակիչները, հիմա արդեն բոլոր տներում, այո, կան օդորակիչներ, որոնք բարձրացնելով օդի չորությունը, օդը չորացնելով, նրանք արագացնում են մեր աչքի մակերևույթից այդ արցունքի գոլորշիացման տեմպը եւ արդյունքում էլի կրկին առաջանում է աչքի չորություն։ Բացի դրանից կարող է զարգանալ աչքի չորություն նաև կոպերի հիվանդությունների ժամանակ։ Ես ասեցի, որ կան երեք շերտից է կազմված արցունքային թաղանթը, այդ երեք շերտերից մեկի արտադրությանը մասնակցում է հենց կոպի հաստության մեջ գտնվող գեղձերը, որոնք ախտահարվելու դեպքում բավարար չափով լիպիդային լիպիդ չեն արտադրում, այդ մուցին չեն արտադրում, որը հանդիսանում է բաղկացուցիչ մասը հենց արցունքային թաղանթի եւ արդյունքում էլի զարգանում է աչքի չորություն։ Կան էլի պատճառներ, օրինակ կոնտակտային լինզաների կրումը, տարբեր աուտոիմուն հիվանդություններ, շատ հիվանդություններ կան, որոնք կարող են բերել աչքի չորությանը։ Բժիշկ, մի հարց տամ, միգուցե բժշկի համար դա անտրամաբանական թվա, բայց խոսեցիք օդի չորությունից, ինչը առաջացնում է նաև աչքի խնդիրներ, աչքի չորություն։ Եթե սենյակի, բնակարանի խոնավությունը պահպանենք, ինչպես օրինակ ասթմատիկներին նշանակում են բժիշկները, հատուկ էսպես օդը խոնավ է, եթե խոնավ պահենք տարածքը բնակարանի, կնպաստենք աչքի առողջությանը։ Իհարկե, հենց այդ ֆակտորը, օդի չորության ֆակտորը մենք կբացառենք, եթե իհարկե չկան այլ ուղեկցող ֆակտորներ, մենք միայն օդի խոնավությունը պահպանելով, բայց գաջեթներով անընդհատ օգտվելով մենք չենք կարող բացառել աչքի չորությունը։ Պետք է պահպանվի, կոչվում է տեսողական հիգիենա, այսինքն ճիշտ լուսավորություն, կարդալու ընթերցանության ճիշտ դիրք եւ օդի համապատասխան խոնավության մակարդակ, որպեսզի մենք կանխենք չորությունը։ Բժիշկ, ձեր ամեն պատասխանից հետո բազմաթիվ հարցեր են ինձ մոտ առաջանում, բայց ես անպայման ուզում եմ հիմա արդեն սկսենք խոսել աչքի կորեկցիայից, որովհետև դրա պահանջարկը իսկապես շատ մեծ է։ լազերային կորեկցիան որ պարագաներում է առավել գերադասելի, արդյոք ունի տարիքային սահմանափակում, թե չէ, որովհետև շատ հաճախ են մարդիկ սկսել դիմել այս միջամտության, ուզում եմ հասկանամ դրա վտանգավորությունը, արդյունավետությունը և ում է ցուցված։ Լազերային կորեկցիան դա աչքի ռեֆրակցիոն համակարգի խախտումների, շեղումների շտկման ժամանակակից մեթոդն է։ Իսկ աչքի ռեֆրակցիոն համակարգի շեղումները դրանք կարճատեսությունն են, հեռատեսությունն է և աստիգմատիզմը։ Կարճատեսության դեպքում մարդ վատ է տեսնում հեռուն, լավ է տեսնում մոտիկը, հեռատեսության ժամանակ կախված աստիճանից լինում է և հեռուն է վատ տեսնում, և մոտիկը, լինում է հեռուն լավ է տեսնում, մոտիկը վատ է տեսնում, սա տարիքային հեռատեսության մասին է։ Այստեղ կարևոր է, շատ կցանկանայի շեշտել աստիգմատիզմի մասին։ Շատերը կարծում են, թե աստիգմատիզմը ինքը առանձին հիվանդություն է, և օրինակ զանգում հարցնում են՝ բժիշկ, իսկ ոնց կարելի է միայն շտկել աստիգմատիզմը, երբ որ հարցնում եմ կարճատեսություն ունե կամ հեռատեսություն, ասում են՝ չէ, միայն աստիգմատիզմ։ Իհարկե սա սխալ է, աստիգմատիզմը դա կամ կարճատեսության, կամ հեռատեսության տեսակ է, կամ երկուսը միասին։ Այսինքն, եթե մենք պատկերացնենք աչքը կլոր օրգան, ինքը ունի հորիզոնական և ուղղահայաց առանցքներ և ջրաթաղանթը։ Եվ եթե օրինակ ջրաթաղանթի ուղղահայաց առանցքում մենք ունենք -3, իսկ հորիզոնական առանցքում ունենք -1, այդ -3 և -1 տարբերությունը, 2 դիոպտրիա, դա հենց կոչվում է աստիգմատիզմ։ Նույնը նաև հեռատեսությունը։ Լինում են դեպքեր, երբ աչքում կա և պլյուս, և մինուս, սա կոչվում է խառը աստիգմատիզմ, այսինքն շատ կցանկանայի շեշտել, որ աստիգմատիզմը իրենից չի ներկայացնում առանձին հիվանդություն, դա կամ կարճատեսության, կամ հեռատեսության տեսակ է, կամ երկուսը միասին։ Աստիգմատիզմի, կարճատեսության, հեռատեսության ժամանակակից շտկման մեթոդներից է, ինչպես նշեցինք, լազերային կորեկցիան, տեսողության լազերային կորեկցիան։ Իհարկե, նախքան լազերային կորեկցիան, ավելի վաղ մանկական հասակում մենք պետք է շտկենք կամ ակնոցներով, կամ կոնտակտային լինզաներով, իսկ արդեն 18 տարեկանը լրանալուն պես արդեն կարող ենք անցնել կարճատեսության կամ հեռատեսության աստիգմատիզմի լազերային կորեկցիայի։ Ինչու չենք իրականացնում մինչև 18 տարեկանը կորեկցիան, որովհետև մենք մինչև 18 տարեկան մեր օրգանիզմը դեռ գտնվում է աճի փուլում։ Իսկ կարճատեսությունը ինքը ունի զարգացման էտապներ, այսինքն նա կարող է մինչև 18 տարեկանը զարգանալ, աճել։ Եվ անցնի կարճատեսությունը երեխայի մոտ։ Կարճատեսությունը չի կարող անցնել, այստեղ թյուրըմբռնում կա, կարող է անցնել օրինակ հեռատեսությունը, եթե վաղ մանկական հասակում հայտնաբերել ենք ոչ բարձր, այլ միջին կամ ցածր աստիճանի հեռատեսություն, ինքը տարիների ընթացքում կարող է անցնել, բայց կարճատեսությունը հակառակը, կարճատեսությունը աճելու հակում ունի, քանի որ աչքը երկարում է կարճատեսության ժամանակ, այսինքն ունենք կարճատեսության երկու հիմնական տեսակ՝ առանցքային և ռեֆրակցիոն։ Երբ որ աչքը երկարում է, մեր աչքի բեկող համակարգով անցնող ճառագայթները չեն ֆիքսվելու ցանցաթաղանթի վրա, նրանք ցանցաթաղանթից առաջ են պրոյեկցվում և մարդը սկսում է վատ տեսնել։ Այդ պատճառով կարճատեսությունը չի կարող տարիների ընթացքում անցնել։ Կան այդպիսի մարդիկ, որոնք կարծում են, թե ակնոցներ կրելով երեխայի մոտ կարճատեսությունը կանցնի, բայց դա թյուրըմբռնում է։ Եթե երեխայի մոտ նկատվել է հեռատեսություն և չկրի ակնոցներ, չզբաղվեն ծնողները դրանով, բժշկի չդիմեն առհասարակ, ինքն իրենով կարո՞ղ է սա շտկվել տարիների ընթացքում։ Տեսեք, հեռատեսությունը ինքը վատ սովորություն ունի, ինքը կարող է առաջացնել ծույլ աչքի համախտանիշ։ Այսինքն, եթե մենք վաղ հասակից, վաղ մանկական հասակից չհայտնաբերենք հեռատեսությունը և չկոռեկցենք դա, տարիների ընթացքում արդեն կառաջանա ամբլիոպիա կոչվող այդ ծույլ աչքի համախտանիշը, այսինքն մեր ուղեղը կսովորի այն ինֆորմացիան, որը տալիս է նրան աչքերը։ Արդեն ավելի հասուն տարիքում, ավելի մեծ տարիքում մենք ինչքան էլ փորձենք կոռեկցենք այդ հեռատեսությունը, մենք չենք կարող ստանալ բարձր տեսողություն։ Դա է պատճառը, որ մենք հորդորում ենք ծնողներին, եթե նկատել եք ձեր երեխաների մոտ տեսողության շեղումներ, օրինակ, կկոցում աչքերի։ Այո, կկոցումը սա հեռատեսության նշան է կամ աստիգմատիզմի, կարճատեսության նշան է կամ աստիգմատիզմի ավելի շատ, բայց հեռատեսության դեպքում երեխաները սկսում են վատ նայել հեռուստացույցին, վատ են նայում ընթերցանության կամ գրել կարդալու ժամանակ դժվարանում են։ Ամեն դեպքում, եթե ծնողները նկատում են երեխաների մոտ վատ տեսողություն, ցանկալի է դիմել ակնաբույժի։ Լազերային կորեկցիան ճշտեցինք, որ կարելի է իրականացնել 18 տարեկանը լրանալուց հետո, եւ դուք բազմաթիվ խնդիրներ նշեցիք, որ լինում է միաժամանակ եւ աստիգմատիվ, եւ կարճատեսություն, եւ հեռատեսություն մեկ միջամտությամբ հնարավոր է շտկել այս ամբողջը։ Իհարկե հնարավոր է, կան լազերային կորեկցիայի տարբեր մեթոդներ, դրանք ամենահանից FR-կանը, հետո LASIK մեթոդն է, Femto-LASIK եւ վերջին ամենազարգացած մեթոդը դա SMILE մեթոդն է, որը հնարավորություն է տալիս տարբեր աստիճանի ռեֆրակցիոն խանգարումներ շտկել։ Ամենաշատ տարածվածը դա իհարկե LASIK եւ Femto-LASIK մեթոդներն են, բայց ներկայումս մենք կիրառում ենք նաև trans-FRK մեթոդը, որը հնարավորություն է տալիս առանց որևիցե հպման, առանց պացիենտին կպնելու մի քանի վայրկյանի ընթացքում ազատել նրան կարճատեսությունից, թեկուզ մինչև -7 կարճատեսություն, աստիգմատիզմ, այո, շատ լավ արդյունքներ են լինում եւ արդեն 15 վայրկյան տևողությամբ վիրահատությունից հետո պացիենտները ազատվում են տարիներ շարունակ ունեցած կարճատեսությունից։ Եվ երբ որ նրանք 1 կամ 2 ամիս հետո գալիս են մեր մոտ կրկնակի հետազոտման, մենք եւս շատ ուրախանում ենք արդյունքներով, որովհետեւ ունեցած -6, 7 կամ 8 կարճատեսությունը մենք հետազոտությունների ժամանակ ստանում ենք 0, 0, 0 եւ շատ մենք էլ ենք ոգևորվում իհարկե դրանից։ Այսինքն 15 վայրկյան -7, 8-ից բացարձակ տեսողության ենք վերադառնում, եւ այս արդյունքը ինչքան ժամանակ է պահպանվում։ Իհարկե, եթե մենք իրականացնում ենք վիրահատությունը հակացուցումների բացակայության պայմաններում, իսկ դրա համար մենք նախնական հետազոտություններ ենք իրականացնում, մանրակրկիտ զննում ենք աչքը, անամնեզ ենք հավաքում, չկան արդյոք ուղեկցող հիվանդություններ, այս արդյունքը պահպանվում է մինչև կյանքի վերջ։ Միայն չասեք, 15 վայրկյան միջամտում ենք եւ գնում է տուն։ Իհարկե, 15 վայրկյանից հետո գնում են տուն եւ արդեն կաթացնում են հետվիրահատական, այդ իրականացնում են բուժումները հետվիրահատական։ Իհարկե, այստեղ շատ են հարցնում հղիության, նախքան հղիությունը կարելի է արդյոք վիրահատել կամ հղիության պլանավորման ընթացքում, կամ հղիության ընթացքում, կամ կերակրման ընթացքում կարելի է իրականացնել, քանի որ զարգանում է մեթոդը եւ գայթակղությունը մարդկանց մոտ, կարճատեսների մոտ, ուզում են ինչքան հնարավոր շուտ վիրահատվեն, բայց կան սահմանափակումներ, այսինքն եթե պլանավորում ենք հղիություն, մենք պետք է իրականացնել վիրահատությունը հղիության պլանավորումից 6 ամիս շուտ։ Եվ իհարկե հղիության ընթացքում բացառվում է, կերակրման շրջանում եւս բացառվում է եւ արդեն պետք է կերակրման շրջանի ավարտից 3 ամիս հետո նախատեսել վիրահատությունը, քանի որ հղիության ընթացքում, կերակրման ընթացքում կանանց օրգանիզմում կատարվում է հորմոնալ տեղաշարժեր, որի արդյունքում առաջանում է կեղծ տվյալներ կարճատեսության, այսինքն մենք կստանանք այնպիսի տվյալներ, որոնք իրականում չկա, եւ եթե այդ հիմնվելով այդ տվյալների վրա մենք իրականացնենք լազերային կորեկցիա, մենք արդեն հորմոնալ այդ վերափոխումների կարգավորվելուց հետո կունենանք լրիվ այլ պատկեր։ Այսինքն այս շրջանում մենք խորհուրդ չենք տալիս վիրահատություն։ Եվ լազերային կորեկցիայից հետո որոշակի աչքի կաթիլներ եք միայն նշանակում, թե նաև դեղորայքային ցուցակ ունեք։ Իհարկե, միայն կաթիլներ, առաջի 1-2 օրն այո ցավազրկողներ ենք նշանակում, որովհետև միջամտություն է կատարվում աչքի վրա, բայց դա 1-2 օր է տևում, իսկ հետագայում արդեն կաթիլներ, մի քիչ ավելի երկար խոնավեցնող կաթիլներ, քանի որ ցանկացած տեսակի լազերային միջամտությունից հետո զարգանում է նույն չոր աչքի համախտանիշը, քանի որ մենք փոխում ենք աչքի անատոմիան եւ կարիք է լինում արդեն լրացուցիչ խոնավեցնող կաթիլներ կաթեցնելու։ Ինքը վիրահատությունը ցավոտ է։ Բացարձակ ցավոտ չէ։ Ես միշտ իմ պացիենտներին, երբ որ գալիս են վախելով գալիս են, ասում եմ՝ մի վախեցեք, բացարձակ ցավոտ չի լինի, հետո կխոսենք վիրահատությունից հետո, վիրահատությունից հետո արդեն նստում են ու զարմանում են, որ ինչու են այսքան ժամանակ վախեցել ու չեն եկել վիրահատության։ Այսինքն չեք քնեցնում, չեք ցավազրկում, բայց չի ցավում։ Ցավազրկող կաթիլային, մեկ կաթիլ ցավազրկող ենք կաթեցնում ու վերջ։ Նույնիսկ ձեռքով չենք կպնում, միայն միակ գործիքը, որ դրվում է աչքին, դա կոպլայնիչն է, որպեսզի աչքը բաց լինի, այո, չթարթի, ու վсё։ Մենք աչքին ընդհանրապես ձեռ չենք տալիս, ժամանակակից լազերները, որից մենք օգտվում ենք, նրանք մեր փոխարեն ամեն ինչ կատարում են։ Հեռվից միջամտություն։ Բժիշկ, անընդհատ վերադառնում ենք աչքի չորությանը, կարող եք մեր հետևորդներին այսպիսի մի խորհուրդ տալ, ինչ կաթիլներ կամ ինչ անել այս աչքի չորությունից, գերհոգնածությունից ազատվելու համար, որովհետև շատ հաճախ իսկապես կարծես ավազ լինի աչքերիդ մեջ զգացողությունը, կարմրություն է լինում աչքերի մեջ, և մարդիկ այսպես ChatGPT խորհրդատվությամբ, որը հաճախ ստելու կատակասեր է դարձել հատկապես վերջերս, կամ այսպես պարզապես դեղագործի խորհրդով ինչ որ կաթիլներ են գնում և օգտագործում, հետո պարզվում է այդպես չպիտի անեին։ Ինչ անեն աչքի չորությունից ազատվելու համար։ Տեսեք, ինչպես ցանկացած հիվանդություն, առաջին հերթին պետք է մենք պատճառը վերացնենք։ Եթե կա պատճառ, իսկ մենք թվարկեցինք չոր օդ, գաջեթներ, կոնտակտային լինզաներ, կոպերի հիվանդություն, այլ հիվանդություններ, պետք է առաջի հերթին զբաղվենք այս հիվանդությունների, եթե չի հաջողվում իհարկե լրիվ բուժել, լրիվ վերացնել, գոնե կարգավորվելուն, պրոցեսի կարգավորում, որից հետո արդեն պետք է անցնենք իհարկե խոնավեցնող կաթիլների։ Կան բազմազան, բազմաթիվ խոնավեցնող կաթիլներ, որոնք մի մասը պարունակում են կոնսերվանտներ, մյուս մասը չեն պարունակում կոնսերվանտներ։ Իհարկե այս կաթիլները իրենք դեղորայք չեն, չեն Պրոֆիլակտիկ։ Որպես դեղորայք, այ շատերին երբ որ կաթեցնում նշանակում ենք, ասում ենք պետք է երկար կաթեցնենք, բժիշկ, բա չի վնասի մեր աչքը։ Իհարկե չի վնասի, որովհետև դրանք չեն հանդիսանում որպես դեղամիջոց։ Իհարկե կան խոնավեցնող կաթիլներ, որոնք պարունակում են կոնսերվանտներ իրենց կազմում, որոնք կարող են երկարատև կաթացնելու ընթացքում հասնեն որոշակի վնաս աչքին։ Դրա համար մենք խորհուրդ ենք տալիս կիրառեն առանց կոնսերվանտների կաթիլներ, որպեսզի խոնավեցնող էֆեկտը մաքսիմալ լինի։ Եթե աղբյուրը, խնդրի պատճառը հեռացնել չենք կարողանում, որտեղ մարդը նույն համակարգչով աշխատում է ամեն օր, բայց և ունի այս դիսկոմֆորտը աչքերի, այդ կաթիլները չեն օգնելու։ Կաթիլները կօգնեն, բայց ստեղ պետք է կա այսպիսի մի կանոն՝ 20-20-20։ Այսինքն 20-20-20 սկզբունքը պետք է պահպանել, դա նշանակում է 20 րոպեն մեկ, 20 վայրկյանով նայել 20 ֆուտ հեռավորության, որ մեծ 6 մետրին է համապատասխանում մեր հեռավորության ինչ-որ մի առարկայի։ Այսինքն ժամանակ առ ժամանակ մենք պետք է դադարներ տանք և պետք է համակարգչի, եթե պետք է աշխատում ենք համակարգչի էկրանի, պետք է համակարգչի էկրանի լուսավորությունը, կոնտրաստը մի քիչ իջեցնենք, ավելի շատ, ավելի տաք գույների վրա դնենք համակարգչի էկրանի լուսավորությունը, ոչ թե կապույտի, որ ես նշեցի, մեր մելատոնին հորմոնը կընկճի և մեր մոտ և հոգնածություն, և գրգռվածություն, և քնի խանգարումներ կառաջանան։ Պարոն Միքայելյան, այս 20-20-20 սկզբունքը կարծես թե աչքի ֆիթնես լինի, մի փոքր ավելի մանրամասն կարող եք ասել մեր հետևորդներին աչքի մարմնամարզությամբ զբաղվելու համար։ Աչքի մարմնամարզությունը իհարկե օգտակար է, բայց նա չի կարող բուժել կարճատեսությունը կամ հեռատեսությունը, որովհետև ինձ Կանխել կարող է։ Այո, ինձ շատ են դիմում պացիենտներ, ասում են՝ մենք ունենք օրինակ կատարակտ կամ ունենք կարճատեսություն, մենք ակնոց չենք կրելու, մենք զբաղվել ենք միայն աչքի վարժություններով, մեզ ասել են, որ դա կօգնի։ Իհարկե դա շատ մեծ սխալմունք է, միֆ է։ Աչքի վարժությունները կարող են օգնել ազատել հոգնածությունից աչքերը, այլ ոչ թե բուժել տարբեր հիվանդություններ։ Իհարկե մենք խորհուրդ ենք տալիս, մանավանդ եթե տվյալ անձը աշխատանքը կապված է համակարգչով աշխատելու հետ կամ գաջեթներից օգտվելու հետ, խորհուրդ ենք տալիս, որ ժամանակ առ ժամանակ կատարեն դադարներ և կաթեցնեն խոնավեցնող կաթիլներ, բայց աչքի վարժությունները ոչ մի դեպքում չեն կարող բուժել այս կամ այն հիվանդությունը։ Զուտ պրոֆիլակտիկ բնույթ է։ Բժիշկ, կարելի է հաջորդաբար օգտագործել աչքի լինզաներ և ակնոցներ և արդյոք կարելի է, այսինքն հակացուցումը չունի, գունավոր լինզաներ օգտագործել համատեղությամբ կարճատեսության կամ հեռատեսության, որտեղ այդպիսիք էլ գոյություն ունեն։ Իհարկե, ակնոցները և կոնտակտային լինզաները կարող են հաջորդաբար օգտագործել։ Այստեղ տարբերությունը յուրաքանչյուր կորեկցիայի շտկման, ռեֆրակցիայի շտկման պարագան ինքը ունի իր և լավ կողմերը, և վատ կողմերը։ Օրինակ, ակնոցները նրանք սահմանափակում են մեր տեսադաշտը և ջաղցվելու հակում ունեն, չէ՞։ անդադ պետք է հանես, գնես ինչ-որ մի բան նայելու համար, կոնտակտային լինզաներ դրանք չունեն, բայց կոնտակտային լինզաները ունեն այլ խնդիր, պետք է իդեալական տիրապետես կոնտակտային լինզաների խնամքի հիգիենային կանոններին, այսինքն պետք է մաքուր ձեռքերով անդադ դնես, հանես, պետք է լավ խնամվի, ու կոնտակտային լինզաները ժամանակի ընթացքում առաջացնում են աչքի չորություն։ Դրա համար եթե հնարավոր է չկրել գունավոր լինզաներ, իհարկե, պետք է չկրել, որովհետև դրանք ժամանակի ընթացքում առաջ կբերեն աչքի չորություն և համապատասխան խնդիրներով հանդերձ։ Իսկ այս դեկորատիվ լինզաները կարող են նպաստել տեսողության անկման։ Չեն կարող նպաստել, դրանց միակ բացասական կողմը չորության զարգացումն է։ Այս լինզաների կրման պարագայում նաև այսպիսի աչքերը տրորելու շարժում անել չի կարելի։ Իհարկե չի կարելի, որովհետև մենք կտեղաշարժենք լինզաները և կկորցնենք նույնիսկ աչքի մեջ, որովհետև շատ են դիմում մեզ պացիենտներ, երբ որ փորձում են հանել լինզաները, չեն կարող և կոպերի անկյուններում նրանք կորում են, և արդեն ստիպված ենք մենք հանել դրանք հիվանդանոցային պայմաններում։ Դրա համար նույնիսկ եթե չեն կրում լինզաներ, աչքը տրորել բացարձակ հակացուցված է, որովհետև դրա արդյունքում կարող են առաջանալ բազմաթիվ խնդիրներ, սկսած կերատոկոնուս հիվանդությունից մինչև աչքի ինֆեկցիոն հիվանդություններ։ Որտեւ աչքերը տրորելը առաջին բանն է, ինչ անում ես աչքերի չորությունը զգալուց հետո։ Այո, ու դա արդեն ազդակ է մեր համար, որ պետք է զբաղվել, պետք է դիմել ակնաբուժի և ախտորոշել հիվանդությունը, որից հետո իրականացնել պատշաճ բուժում։ Բժիշկ, լազերային կորեկցիայի տեսողության կրկնակի վիրահատության կարիք լինում է, թե չէ, և եթե ինչ-ինչ պատճառներով այո առաջանում է, արդյոք կարելի է երկրորդ անգամ միջամտություն անել։ Մենք աշխատում ենք լազերային կորեկցիան կրկնակի չիրականացնել, որովհետև մենք լազերային կորեկցիայի ժամանակ փոխում ենք աչքի մակերեսի տեսքը, անատոմիան, այսինքն բարակեցնում ենք եղջերաթաղանթը։ Բարակ եղջերաթաղանթը ունի իր բացասական կողմերը, քանի որ նա կարող է ժամանակի ընթացքում ավելի բարակել և առաջացնել, օրինակ, կերատոկոնուս հիվանդությունը։ Դրա համար մենք ունենք շեմ, որից ներքև մենք իրավունք չունենք բարակեցնելու, և այդ շեմը կախված է, օրինակ, աստիճանից, եղջերաթաղանթի հաստությունից և կարճատեսության աստիճանից։ Եթե կարճատեսության աստիճանը, օրինակ, -9 է կամ -10, 12 է, մենք չենք կարող լրիվ -10, 12-ը զրոյացնել, քանի որ մենք պետք է շատ բարակեցնենք եղջերաթաղանթը, որի արդյունքում կառաջանան այլ խնդիրներ։ Մենք իրականացնում ենք այնքան, ինչքան մեր կարմիրը թույլ է տալիս, այո, որպեսզի հետագայում չունենանք լուրջ խնդիրներ։ Բժիշկ, իսկ եթե մարդը արդեն դիմել է լազերային կորեկցիայի, հետո տարիների ընթացքում նաև աչքի ոսպնյակի փոխելի կարիք է լինում, արդյոք արդեն հակացուցում է, եթե նախորդ միջամտությունը, վիրահատությունը իրականացրել է։ Իհարկե, հակացուցում չէ, եթե կա ոսպնյակի պղտորում, մենք իրականացնում ենք նաև ոսպնյակի փոխարինման վիրահատությունը կատարակտի կապակցությամբ, կան բազմաթիվ բանաձևեր, որոնք թույլ են տալիս նույնիսկ լազերային կորեկցիայից հետո հաշվարկել ոսպնյակի ճիշտ համարը և տեղադրել տվյալ պացիենտին, դրանով իսկ շտկելով, նույնիսկ եթե կա մնացորդային կարճատեսություն, նույնիսկ շտկել այդ կարճատեսությունը։ Ոսպնյակը փոխելով։ Իհարկե, շատ դեպքերում մենք, օրինակ, 45 տարեկանից հետո երբեմն խորհուրդ չենք տալիս իրականացնել վիրահատություն կարճատեսության կամ հեռատեսության աստիգմատիզմի շտկման հետ կապված, քանի որ 45 տարեկանից հետո մեր մոտ զարգանում է և տարիքային հեռատեսություն, այսինքն մոտ հեռավորության վրա մենք սկսում ենք ակնոցներ կրել, որպեսզի տեսնենք, և զարգանում են փոփոխություններ ոսպնյակում։ Դրա համար մենք խորհուրդ ենք տալիս իրականացնել ոսպնյակի փոխարինում արհեստականով, որը հնարավորություն կտա և շտկել տվյալ կարճատեսությունը կամ հեռատեսությունը կամ աստիգմատիզմը, և շտկել և հեռացնել կատարակտը։ Այսինքն մենք հաշվարկելով ճիշտ ոսպնյակ, մենք կարող ենք շտկել բոլոր այդ ռեֆրակցիայի խանգարումները, ինչպես նաև կատարակտը։ Սա ի միջի այլոց ժամանակակից բժշկության մեթոդներից մեկն է, այսինքն ոսպնյակների ռեֆրակցիոն փոխարինում, որը բավականին մեծ ծավալով իրականացնում ենք նաև մենք և ստանում ենք բավականին լավ արդյունքներ։ Նույնիսկ ոսպնյակները, կան տարբեր ոսպնյակներ, որոնք թույլ են տալիս մեզ վիրահատությունից հետո տարբեր հեռավորությունների վրա ստանալ պարզ և հստակ տեսողություն։ Իսկ որ պարագաներում է պետք, իսկապես պետք փոխել աչքի ոսպնյակը, որովհետև սա, եթե համեմատել լինենք լազերային կորեկցիայի հետ, տեսողության շատ ավելի լուրջ միջամտություն է։ Այո, սա արդեն միկրոինվազիվ վիրահատություն է։ Ոսպնյակները փոխարինում ենք պարտադիր, երբ ունենք կատարակտ արդեն զարգացած կամ կարճատեսություն այնպիսի աստիճան, որը թույլ չի տալիս մեզ լազերային կորեկցիայով շտկել։ Կատարակտի ժամանակ արդեն կապված թե կատարակտի ինչ աստիճան է, սկսվող, ոչ հասուն, հասուն կամ գերհասուն, արդեն իրականացնում ենք ոսպնյակի փոխարինում։ Իհարկե, ժամանակակից բժշկությունը թույլ է տալիս մեզ իրականացնել կատարակտի վիրահատություն արդեն իր զարգացման սկզբնական շրջաններում, որը ավելի ողջունելի է, քան սպասել կատարակտի հասունացումը, քանի որ հասուն շրջանում վիրահատության ընթացքում, այսինքն ներվիրահատական բարդությունների և հետվիրահատական շրջանում առաջացող բարդությունների հավանականությունը բավականին բարձր է լինում։ Ինչպես մարդը փորձի հասկանալ, որ կատարակտան միգուցե ունի և դիմի բժշկի, դա ինչ է, փառ է աչքերի առաջ առաջանում, տեսնում է, բայց պղտոր է տեսնում, ինչ խնդիրներ է տեսողական կատարակտան առաջացնում։ Իհարկե, առաջացնում է, ուրեմն համախտանիշներն են տեսողության պղտորումը, անպամած տեսողությունը, գունազգացողության խանգարումները, լուսի աղբյուրին նայելուց ծիածանի օղակի, ծիածանի գույներին բնորոշ այդպիսի գույների օղակների առկայությունը և արդեն տեսողության բավականին վատացումը, դրանք նշաններ են, որ կան այստեղ խնդիրներ և անհապաղ պետք է դիմել բժշկի։ Սա ցավոտ է։ Վիրահատությունը բացարձակ անցավ է, բացարձակ։ Վիրահատությունից հետո մեկ ամիս շարունակ կաթացնում են կաթիլներ և արդեն ունենում են մոտ 1, 2, 3 օր հետո արդեն ունենում են հստակ տեսողություն։ Իսկ ոսպնյակները կյանքի ընթացքում կարելի է փոխել մեկ անգամ։ Ոսպնյակները տեղադրում են մեկ անգամ ամբողջ կյանքի ընթացքում։ Լինում են դեպքեր, երբ տարբեր պատճառներով առաջանում են խնդիրներ, օրինակ, սխալ հաշվարկի կամ պացիենտը տեղադրել է սովորական մոնոֆոկալ ոսպնյակ, հետո ասում է՝ «Բժիշկ ջան, ես փոշմանել եմ, ուզում եմ դնել բազմաֆունկցիոնալ ոսպնյակ»։ Այդ դեպքում արդեն խիստ ցուցումներով, որոշակի Բայց հնարավոր է։ Իհարկե, հնարավոր է։ Ցանկալի է սկզբնական շրջաններում, որ ոչ թե 1, 2, 3 տարի հետո, այլ դա հնարավոր է իրականացնել որոշակի ցուցումների առկայության պայմաններում։ Ոսպնյակների լվացում լինում է։ Չէ, ոսպնյակների լվացում չի կարող լինել, որովհետև ոսպնյակները գտնվում են աչքի ներսում և նրանք գտնվում են ներակնային հեղուկի անընդհատ հոսքի մեջ։ Նրանք լվանալ իմաստ չկա, կարիք չկա։ Կա այլ խնդիր՝ ոսպնյակային հետին պատիճի, պարկի, ոսպնյակային պարկի հետին պատիճի, հետին պատի հաստացում և պղտորում, կոչվում է ֆիբրոզ կամ որոշ մարդկանց մոտ կոչվում է կատարակտ երկրորդային։ Այս դեպքում արդեն մենք իրականացնում ենք 5 րոպե տևողությամբ լազերային միջամտություն և այդ հաստ և պղտոր թաղանթը լազերի միջոցով առանց որևէ կտրվածքի, որևէ ցավի բացում ենք 5 րոպե տևողությամբ և բուժառուն արդեն գնում է իր գործերով, իր առօրյա աշխատանքով զբաղվում։ Այդպես իր առօրյա գործերով զբաղվելուց առաջ անպայման զգուշացնում եք, որ կկրես արևային ակնոց մի քանի ամիս։ Իհարկե, արևային ակնոցները պարտադիր են, քանի որ արհեստական ոսպնյակները չեն կարող մեր բնական ոսպնյակների ֆունկցիան իրականացնել, այսինքն պաշտպանել ուլտրամանուշակագույն ճառագայթներից, որոնք համար մեկ թշնամին են աչքերի համար, ակնահատակի համար։ Եվ դրա համար մենք հորդորում ենք, որպեսզի վիրահատությունից հետո արևային տաք եղանակներին կրեն արևային ակնոցներ, ինչպես նաև ձմռանը, երբ որ լավ ձյունը ծածկում է դուրսը, պետք է կրեն արևային ակնոցներ, քանի որ այս պարագայում ուլտրամանուշակագույն ճառագայթման մակարդակը բավականին մեծ է, և եթե չկրենք, մենք կարող է ունենանք ակնահատակի տարբեր տիպի վնասումներ, այրվածքների տեսքով թեկուզ։ Իսկ առհասարակ արևային ակնոցների ճիշտ ընտրությունը ի՞նչ նշանակություն ունի տեսողության վրա, կարող է ազդեցություն ունենալ, թե չէ, եթե նույնիսկ իր բնական ոսպնյակներն են, պարզապես մարդ սիրում է ակնոց կրել։ Ինչպես հասկանալ ճիշտ ակնոց է ընտրել, թե չէ, և եթե անորակ արևային ակնոցներ ունենա, ինչ կերպ կանդրադառնալ տեսողության վրա հետագայում։ Մենք միշտ հորդորում ենք մեր պացիենտներին ակնոցներ, արևային ակնոցներ գնելու ընթացքում միշտ ստուգեն դրանց պաշտպանության մակարդակը, այսինքն ժամանակակից օպտիկաներում, որտեղ վաճառում են արևային ակնոցները, կան սարքավորումներ, որոնք թույլ են տալիս որոշել տվյալ արևային ակնոցը ունի արդյոք ուլտրամանուշակագույն ճառագայթումից պաշտպանության, թե չունի։ Քանի որ եթե մենք կրենք ոչ թե իրական արևային ակնոց, այլ գունավորված, այո, գունավորված ապակիներով ակնոցներ, մենք ավելի շատ կվնասենք աչքին։ Ինչու համար, որովհետև մեր բբերը, աչքի բբերը, որոնք մեծանալու և փոքրանալու հատկություն ունեն, նրանք ունեն նաև պաշտպանիչ ֆունկցիա, իմաստը դա է, այսինքն մենք ուժեղ արևային ճառագայթի ազդեցության տակ բիբը նեղանում է, որպեսզի պաշտպանի ակնահատակը ուլտրամանուշակագույն ճառագայթներից, երբ ավելի մութ կամ ստվերի մեջ ինքը լայնանում է, որպեսզի ինչքան հնարավոր ավելի մեծ հոսքով լույս մտնի աչքի ներս և ունենանք հարաբերական պարզ պատկեր։ Երբ որ մենք կրում ենք արևի տակ գունավորված ապակիներով ակնոցներ, մենք ստեղծում ենք արհեստական մթություն, և բիբը կլայնանա, բայց այդ լայն բբի միջոցով կանցնեն ոչ թե պաշտպանված ճառագայթներ, այլ նաև ուլտրամանուշակագույն ճառագայթներ ևս, և արդյունքում մենք ավելի կվնասենք ցանցաթաղանթը, քան թե եթե մենք կրենք նորմալ, արդեն պաշտպանված ակնոցներ։ Կամ որակյալ արևային ակնոցներ, կամ առհասարակ կրել հարկավոր չէ։ Իհարկե, միայն որակյալ, միայն որակյալ։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Իբրև վերջաբան հիշեցնեմ ձեզ մեր YouTube-յան ալիքին բաժանորդագրվելու կարևորության մասին։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, ինչպես նաև կարող եք մեզ գտնել ցանկացած այլ սոցիալական հարթակում։ Ի դեպ, ինչ վերաբերում է բժշկին, ապա մենք կտեղադրենք նաև նրա տվյալները, կոնտակտները նրան հեշտ գտնելու համար։ Նայելը և տեսնելը տարբեր հասկացություն է։ Դուք կարող եք ունենալ բացարձակ տեսողություն, բայց չտեսնել կյանքի գեղեցկությունը և չնկատել շատ բան։ Սա առաջինն է, ինչ ես ձեզ ցանկանում եմ տեսնել։ Հանդիպելու ենք նաև հաջորդ ուրբաթ։ Առայժմ։